Բարև ձեզ։ Ուզում եմ երկու խոսքով խոսել bioinformatics-ի մասին, ներկայացնել նա ինչ է եւ ինչի համար։ Շեշտեմ, որ ես այս բացառությունը տալիս եմ որպես ծրագրավորող, այսինքն ծրագրավորողի տեսակետից։ Անցանք առաջ։ Ուրեմն նախ եւ առաջ սկսենք համակարգիչներով։ Մենք գիտենք, որ համակարգիչները ուրեմն աշխատում են կոդով։ Կոդը որոշում է, թե համակարգիչը ինչ պետք է անի, այսինքն իր դերը, չէ՞։ Այդ կոդը, որ համակարգիչը հասկանում է, բաղկացած է 0-ից եւ 1-ից։ Բայց այդ լեզուն, որը արտահայտվում է 0-ով եւ 1-ով, բավականին դժվար է հասկանալ, սովորել եւ նրանով ծրագրավորել։ Հետեւաբար, մենք որպես ծրագրավորող սովորում ենք ավելի պարզ լեզուներ՝ C++, JavaScript, C# եւ այլն, եւ գոյություն ունեն թարգմանիչ ծրագիրներ, որոնք որ թարգմանում են այդ լեզուներից դեպի այս լեզու։ Այսինքն, այն ինչ որ դուք ձեր աչքի առաջ տեսնում եք, դա լեզու է։ Դա լեզու է։ Ուղղակի գրում ենք այդ լեզուն, օգտագործելով միայն 1-եր եւ 0-եր, այլ ոչ թե if, while, then, function եւ այլն մնացած ստրուկտուրաները, որի մասին դուք գիտեք, բայց այդ ամեն ինչը արտահայտվում է մոտավորապես այս լեզվով, օքեյ, մեկից թարգմանվում է դեպի մյուսը։ Հիմա, անցանք առաջ։ Բարձում է, որ կենթանիները, բույսերը, նույնիսկ վիրուսները իրանք էլ ունեն կոդ, որը որոշում է իրենք ոնց են աշխատում եւ իրանք ներքին ստրուկտուրան, օքեյ։ Եվ պարզվում է, որ այդ կոդը, որը բաղկացած է ոչ թե 0-ից եւ 1-ից, ինչպես որ համակարգչային կոդը, այլ 4 տարից A, T, C եւ G տարերից։ Այդ կոդը բացի իրանից, որ արտահայտում է թե ինչ պետք է ստեղծվի, ինքը նաեւ ունի իր մեջ լոգիկա։ Այդ լոգիկան որոշում է, թե երբ ինչ որ մի ստրուկտուրա պետք է ստեղծվի եւ ինչ քանակով։ Օկեյ, սա շատ կարեւոր է։ Ուրեմն անցանք առաջ։ Ուրեմն պարզվում է, որ այդ ATC եւ G կոդը ինքը, երբ որ ուզում է արտահայտի այդ ինչ որ պետք է ստեղծենք, ինքը նախ եւ առաջ պետք է թարգմանվի։ Օկեյ, ուրեմն կա թարգմանիչ, կարելի ասել ծրագիր, հա, որը թարգմանում է նրանից դեպի մի հատ ուրիշ ստրուկտուրա, ուրի դեպի ուրիշ լեզու, որը էլի բաղկացած է 4 տարերից, ուղղակի այս 4 տարը մի տարով տարբերություն, այսինքն CGUA այս պարագայում, այդ նոր դեպի լեզուն կարելի է կոչել RNA, ինքը ուղղակի ուրիշ լեզու է, որը արտահայտում է մոտավորապես նույն բանը։ Հետո ինչ է ստացվում, որ այդ RNA-ը էլի տենց եկար, տենց տարերի շղթա է, եւ մենք կարող ենք բաժանենք այդ տարերի շղթան 3-3 հատիկների, օքեյ, առաջին 3-ը, հետո հաջորդ 3-ը, հետո եւ այլն։ Ամեն այդ 3 հատանոց տարը մենք անվանում ենք կոդոն, օքեյ, կոդոն։ Դա իրականում որոշ չափով նմանում է, երբ որ մենք բայների մասին ենք խոսում, այսինքն 0-ների եւ 1-երի, երբ որ մենք խոսում ենք մի այդ թվի մասին, ասում ենք binary digit կամ bit, հա, մի հատ bit-ը, դա մի հատ է 0-ից եւ 1-երից, հա, իսկ 8 հատը ասում ենք byte։ Այս պարագայում մենք ասում ենք, որ ուրեմն 3 հատանոցը, այս տարերի անվանում ենք նրան կոդոն։ Այդքան բան։ Հիմա ինչով են կարևոր այս կոդոնները։ Ամեն կոդոնը որոշում է, թե ինչ amino acid molecule է ստեղծվում։ Ինչ է amino acid molecule-ը։ Ինքը դա ստրուկտուրա է, որը կպնում է մնացած այդ amino acid-ներին եւ ստեղծում է մի շղթա։ Ամեն այդ amino acid-ները, ամեն այդ շղթայի մի հատիկը ունի որոշ հատկություններ։ Այդ հատկություններից ելնելով, այս ուրեմն amino acid-ները սկսում են ջրից եւ իրարից բրբրթել, մեկը մյուսին քաշել, մեկը մյուսից քաշվել եւ հետեւաբար այդ շղթան սկսում է սենց ծալվել, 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 խճճվել եւ ընդունել ինչ որ մի իրավիճակ, ինչ որ մի ստրուկտուրա։ Այդ ստրուկտուրան որոշում է այդ բանը, որին իմիջիալոց մենք անվանում ենք սպիտակուց, պրոտեին, այդ ստրուկտուրան որոշում է իր դերը, թե այդ պրոտինը, այդ սպիտակուցը ինչ պետք է անի մեր մարմնի մեջ, իր դերը։ Հետևաբար մեր գենետիկա, մեր DNA-ը, մեր ATC եւ G այդ տարերը, երբ որ դառնում են RNA-ի, հետո դառնում են այդ շղթան, հետո այդ շղթայից դառնում են պրոտեին, որը ասենց խճճվում է եւ ունենում է ինչ-որ ստրուկտուրա, այդ ստրուկտուրան էլ որոշում է իր դերը, թե ինքը ուրիշ ինչ բաներին, պրոտեիններին կարող է կպնի, ուրիշ ինչ մոլեկուլներին կարող է կպնի, տանի, բերի, ջարդի եւ այլն։
Այսինքն, խնդրեմ, շղթան մոտավորապես աշխատում է այսպես, որ ունենք ուրեմն մեր ընդհանուր, ուրեմն ATC եւ G լեզուն, հա, DNA-ը, որը ուրեմն թարգմանվում է կամ compiler-ում, կարելի ասել transcriber-ում դեպի RNA, որը մի հատ ուրիշ լեզու է, կարելի ասել, եւ այդ ուրիշ լեզվից մենք ստանում ենք այն ավելին, այն նյութային իրավիճակը, այդ amino acid-ները, որոնք որ կպնում են իրար, եւ հետո այդ շղթան սկսում է ծալվել ու ստանալ ինչ որ մի յուրահատուկ ուրեմն protein, հա, սպիտակուց։ Եվ ելի եմ ասում, ինքը նայած ոնց է ծալվում, դա որոշում է իր ստրուկտուրան, որը նաեւ որոշում է իր դերը։ Հիմա, իսկ ինչ է bioinformatics-ը։ Bioinformatics-ը դա նա է, որ մենք փորձում ենք այդ ամենը ուսումնասիրել։ Ինքը օգտագործում է բիոլոգիան, այսինքն կենսաբանությունը, այսինքն այն ինչ որ մենք գիտենք, ուրեմն այդ բոլոր լեզուների մասին եւ մոլեկուլների մասին, ինքը նաեւ օգտագործում է մաթեմը եւ համակարգչային գիտությունը։ Այդ ամենը կապցնում է իրար, որպեսզի ուսումնասիրի այս ամենը, հա, ուսումնասիրի, թե օրինակ ինչ գենետիկ, ուրեմն կոդը բերում է ինչ տիպի պրոտեիններին եւ որը վերջում բերում է ինչ արցունքներին եւ այլն եւ այլն։ Հիմա ձեր կարող է հարց է ցակում, լավ, օքեյ, բայց ուրեմն համակարգիչները ինչ կապ ունեն, ուրեմն այդ ուրեմն կենսաբանական իրավիճակի հետ։ Բացատրեմ։ Ուրեմն ստացվում է, որ կան ուրեմն տենց մեխանաներ, որոնք որ կոչվում են sequencer-ներ, հա, որոնք որ ուրեմն ընդունում են այդ ուրեմն DNA-ը, այդ ATC, G, այդ տարերով ունեցող այդ լեզուն, եւ կարողանում են նրան կարդան։ Եվ կարդում են դրան, եթե այդ ինֆորմացիան կարող են գցել ինչ-որ ֆայլի մեջ, կոմպի մեջ։ Ու ինչ է ստացվում, որ հիմա մենք որպես ծրագրավող կարող ենք բացենք այդ ֆայլերը եւ այդ կոդը ուսումնասիրենք։ Այդ կոդը կարող ենք համեմատենք ուրիշ կոդերի հետ, օրինակ։ Կարող ենք փորձենք որոշ էքսպերիմենտներ անելով հասկանանք, թե դերը տարբեր մասնիկների այդ կոդի։ Եվ այլն, եւ այլն։ Այսինքն ինչ է ստացվում, որ նույնիսկ ենցաբանությունը վերջում նորից վերում է ծրագրավորման։ Հիմա հարց երևի ձեզ ցակումը, թե ինչի համար էս ամենը։ Ինչի ենք մենք խորանում գենետիկայի մեջ, ինչի ենք մենք խորանում կոդերի մեջ, հա, կյանքի կոդի մեջ, որպեսզի հասկանանք նա որ ոնց է աշխատում իր դերը, իր խնդիրները, որտեղ է նա ջարդվում, որտեղ է նա խնդիրներ առաջացնում եւ այլն։ Ո՞ւմ է էս ամենը պետք։ Մի խոսքով, խնդրեմ։ Կարծում եմ ես նկարը ավելի է ասում, քան իմ խոսքերը, բայց որ մի քիչ ավելացնեմ։ Ուրեմն, երբ որ դուք գնում եք բժիշկի, կամ ձեր երեխային, երբ որ դուք տանում եք բժիշկի, բժիշկը նայում է եւ մոտավորապես հասկանում է, օքեյ, ձեր երեխան երևի ունի այսինչ-այսինչ հիվանդությունը եւ տանում է այն դեղը, որը հիմնականում աշխատել է լիքը ուրիշ մարդկանց վրա, չէ՞։ Բայց խնդիրը նրանում է, որ ամեն մարդ ունի մի քիչ տարբեր գենետիկա։ Իմ գենետիկան, ձեր գենետիկան եւ ձեր ուրեմն երեխայի ջինոմը, գենետիկ կոդը մի քիչ տարբերվում է իրարից։ Հետևաբար բոլորին ցույց տալ նույն մոտեցումը, երբ որ մենք գնում ենք բժիշկի, նույն դեղերը, նույն ամեն ինչը, դա սխալ է, որովհետեւ մենք տարբերվում ենք։ Երևի նկատել եք, որ կան մարդիկ, որոնք որ COVID-ի ժամանակ ոչ մի բան չեն զգում, ու կան մարդիկ, որոնք որ սարսափելի հիվանդանում են։ Ու դա նրանից չի, որ մեկը ավելի առողջ է, մեկը։ Չէ, գենետիկ խնդիրներ կան, մենք տարբերվում ենք իրարից։ Հետևաբար որոշ բաներ ավելի ուժեղ են ազդում որոշ մարդկանց վրա, քան մնացածի։ Հավանականությունը, որ մարդ կարող է ունենա քաղցկեղ, նաև գենետիկ կոմպոնենտ ունի։ Երբ որ մենք սա այս ամենը ավելի լավ ենք հասկանում, մենք կարող ենք ավելի լավ բժշկական մոտեցում ցույց տանք, հա՞։ Հիմա ձեզ երևի հարց է ցակում, օքեյ, լավ միտքա, ես մի քիչ ծրագրավորող եմ կամ գիտեմ մի քիչ ծրագրավորում, կենսաբանությունը շատ հետաքրքիր է, ուզում եմ օգտակար լինեմ, ինչպես կարող եմ սկսեմ ոնց որ ակտիվ աշխատել այս ոլորտում, ինչպես կարող եմ ոնց որ մտնեմ այս ոլորտ։ Ես կարաչակեի սկսել այսպես, ուրեմն իմ մոտիկ ընկերուհին կազմակերպել է մի հրաշալի ամառային կուրս, որտեղ որ իրանք անցնելու են հն bioinformatics, ուսումնասիրելու են R, Python, որպես ծրագրավորման լեզուներ, եթե JavaScript գիտեք, կարաչակեմ, որ միանաք, որովհետև շատ շուտ կսովորեք այդ դետալները, եւ իհարկե կենսաբանության կոնսեպտներ են սովորելու եւ սկսելու են ուրեմն ուսումնասիրել ռեալ խնդիրներ։
Որը կլինի շատ հետաքրքիր եւ վերջում ամենաուժեղները պոտենցիալ կունենան ուրեմն շարունակել տարբեր ուրեմն գիտնական թիմերի հետ։ Նենց որ կարաչարկեմ դիմել անպայման, ինքը շատ հետաքրքիր ոլորտ է bioinformatics-ը եւ ունի շատ ուժեղ ապագա, որովհետեւ քանի գնում է եւ կենցաբանության ուրեմն գիտելիքներն են շատանում եւ ուրեմն համակարգչային գիտության գիտելիքներն են շատանում եւ երբ որ այդ երկուսը ուրեմն կապցնում ենք իրար, միա լրիվ ուրիշ բան է ստացվում։ Նենց որ հույսով մեզ քան է պարզ էր, հույսով եմ հետաքրքիր էր, մենք շուտով կհանդիպենք։